Italiai Montesilvano Caracum a scăzut brânzca mardi, Europai Patanineri Arachnuțiunit, Ahal Kalaki Marzakan Hamalirisan, Samuel Gazariane, Vera Darcele, Patva Borgierul Horizonaganov, Arachnuțian Masnak Tutian, Eventatski Masin, Ziruțeleng, Patani Brânzca Mardi Kihet. Europai Arachnuțian Masnak Tutian, Vera Darcele, Ierul Teof. Șatăși vară, Polor, Hakarakusnen, Șat Porțaruein, Arachi imena Maște, Hahteci, Ruminiaci Brânzca Mardi Kihet, Ainu Etef, Turkiai. Եվ երրորդ մենամաշտը մասնակցեցի գերմանացի բրնցքամաշտիկի հետ, որտեղ նա հաղթեց։ Ամբողջ տարին պատրաստվել ենք, որից հետո հավաքների ենք մասնակցել 20 օր եւ այնուհետեւ նորից 10 օր հավաքների։ Շատ դժվար էր, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ մազիկներին, Վենետիկ Ղազարյանին, Ատոմելիս Բարյանին եւ Վրաստանի հավաքականի մարզիչ Բեկալոպջանիձեին եւ Նիկա Իզորյանին։ Samuel Ahal Kalaki Municipalitetii Bavra Gyughits e sovorum e 12-րդ դասարանում, բացի սպորտից նաև լավ նկարում է, սակայն որոշել է հմտանալ բրնցքամարտում։ Ես սպորտով զբաղվում եմ արդեն 10 տարի։ Շատ մեծ տեղ ունի սպորտի կյանքում, դա կարելի ասել ապրելակերպ է։ Սպորտից մացի սիրում եմ նաև նկարել։ Դպրոց ավարտելուց հետո ուզում եմ շարունակել բրնցքամարտը։ Եվրոպայի պատանիների առաջնությունը ընթացել է սեպտեմբերի 25-ից օկտեմբերի 4-ը։ Վրաստանի հավաքականը վերադարձել է 5 մետալով՝ 2 ոսկի, 2 արծաթ և 1 բրոնզ։